հայ-թուրքական անցակետի սահմանի աշխատանքները կարելի է ասել համարյա ավարտված են, 90%-ով աշխատանքները կատարվել են եւ շատ փոքր բան է մնացել, որպեսզի ավարտվի։ Իդրիսի նահանգապետը այցելել է, ծանոթացել է աշխատանքներին եւ լինենք անկեղծ, ժողովուրդ ջան, այո, եթե ցանկանում ենք ինչ-որ մի տեղաշարժ լինի, տնտեսական մակարդակով լինենք անկեղծ, ապա պետք է, այո, սահմանների բացում տեղի ունենա, որովհետեւ Թրամփի ուղին բացվելուց հետո ակնհայտ է, որ պետք է լինի սահմանների բացում յուրաքանչյուր տեղից, որպեսզի լինի բաց առևտուր ու մեր սիրելի հայրենակիցները, ովքեր գնում են Թուրքիայից հագուստ են բերում, ապրանք են բերում, էլ այդքան չտանջվեն ու արդեն բաց ուղիղ սահմանով գնան ու իրենց ապրանքը բերեն։ Այո, հիմա շատերը մեկնաբանություններում ինձ կգրեն թուրք, դավաճան, չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն, ձեր խնդիրն է, ձեր պրոբլեմն է, կարող եք գրել ինչ ցանկանաք, բայց փաստը մնում է փաստ, ժողովուրդ ջան, որ եթե ցանկանում ես պետությունդ զարգանա տնտեսապես եւ առհասարակ, ապա պետք է դու առևտուր անես եւ փորձես հզորանաս։